Վիվարոն սուրճի է սպորտի սիրահարներին հրավիրում է ճաշակելու բացառիկ կրկնակի էքսպրեսո։ Բոնուսի պատրաստման եղանակը 5000 դրամ կամ ավելի էքսպրես խաղադրույք։ Առնվազն 3 իրադարձություն, 1 ու 4 գործակից։ Կստանաք մաքուր շահումի մինչև 50%-ի չափով էքսպրես բոնուս։ Վիվարո, խաղացեք հաճույքի համար։ Այս տարի լրանում է մեծ կոմպոզիտոր Ալեքսանդր Սպենդիարյանի 150-ամյակը։ Արտեքսկուրսն այս անգամ նրա տուն-թանգարանում է, ուսումնասիրելու նրա թողած մեծ ու հզոր ժառանգությունը։ Ալեքսանդր Սպենդիարյանի տուն-թանգարանը յուրահատուկ է իր ստեղծմանորից, որովհետև 1967 թվականին, երբ այս թանգարանը իր դռները բացեց արվեստասեր հասարակության առաջ, այն ժամանակ Հայաստանում դեռ որևիցե կոմպոզիտորի նվիրված թանգարան չկար։ Դա նշանակում է, որ տուն-թանգարանը Հայաստանում առաջի երաժշտական հուշային թանգարանն է։ Բացի դրանից, իր գործունեության ընթացքում թանգարանում ձևավորվեցին այնպիսի լավ ավանդույթներ, որոնք մինչ օրս շարունակվում են, եւ դրանցից ուզում եմ հիշատակել Բուրակում համերգները Թումանյան Նալբանդյան խաչմերուկում, Երևան քաղաքի սրտում 1967 թվականին հիմք դրվեց մի գեղեցիկ արարողության համերգ Բուրակում, որին մասնակցեցին մեր ականավոր արվեստագետներ Արնո Բաբաջանյան, Ալեքսանդր Հարությունյան, Էդուարդ Միրզոյան, Կապելան։ Սպենդիարյանի տուն-թանգարանը պետք է ասել, որ իր գործունեության ընթացքում իր ուրույն տեղը ամրագրել է քաղաքի մշակութային կյանքում, լինելով փոքր թանգարան, տուն-թանգարան, որտեղ այցելուն իհարկե զգում է կոմպոզիտորի շունչը։ Քսանական թվականներ, Երևան, ոչ այնքան հարուստ, ինչպես պատմում են կոմպոզիտորի ժամանակակիցները, ասում են մի օր նա պատուհանից դուրս նայեց եւ տեսավ Բաքվում աղբյուր, իսկ աղբյուրի մոտ ուրեմն ուխտեր էին կանգնած, մենք գիտենք այն ժամանակ Երևանով ուխտերի քարավան էր անցնում եւ կոմպոզիտորն ասաց. «Ինչ լավ է, այստեղ աղբյուր կա եւ մենք մեր կալոշները կլվանանք այստեղ»։ Իհարկե պետք է ասենք, որ 20-ական թվականների համար շքեղություն էր այս երհարկանի տունը եւ պետք է ասենք, որ Երևան քաղաքի առաջին բազմաբնակարան շենքերից է, որտեղ հենց կոմպոզիտորին ճարտարապետ Ալեքսանդր Թոմանյանի առաջարկությամբ բնակարան հատկացրեցին։ Ասում են նույնիսկ երբ որ կոմպոզիտորը եկավ այս շենք, դեռ աստիճանավանդակն են լրիվ պատրաստ չէր եւ նա քայլում էր ժամանակավոր տախտակներից սարքած աստիճանավանդակով եւ պատկերացնում եք, թե ինչպիսի մշակութային մարդիկ են այցելել մինչև 28 թվականը այս տուն, ինչպիսի հյուրընկալություն է ունեցել կոմպոզիտորը այստեղ։ Նշեմ նրա լավագույն ավանդույթներից մեկը, նա շատ էր սիրում թեյ կամ կակաո պատրաստել եւ հյուրասիրում էր իր հյուրերին։ Պետք է նշեմ, որ մինչ օրս էլ թանգարանը իր ստեղծման պահից 1967 թվականից պահել է այն լավագույն ավանդույթները, որոնք ի սկզբանե դրվել են եւ այսօր մենք պատրաստվում ենք 2021 թվականին մեծ հանդիսավորությամբ նշելու մեծ կոմպոզիտորի, մեծ դասականի 150-ամյակը։ Ուզում եմ ձեր ուշադրությանը ներկայացնել թանգարանում պահվող մեկ նյութ։ Այս նյութը Գեորգի Բուդաղյանի աշխատությունն է, որը վերաբերվում է Ալեքսանդր Սպենդիարյանի Ալմաստ օպերայի գործիքավորման նշումներին, որոշ նկատառումներին։ Աշխատությունը ժամանակին թանգարանին է նվիրել Գեորգի Բուդաղյանը, նյութը էքսկլյուզիվ նյութ է, չտպագրված նյութ է եւ թանգարանը այս տարի որոշեց նյութը տպագրության ներկայացնել։ Թանգարանի գիտաշխատողների կողմից եղավ առաջարկը եւ գիտական խորհուրդը ընդունեց այդ առաջարկը տպագրելու նյութը։ Աշխատությունը մասնագիտական է եւ ավելի շատ օգնելու է դիրիժորներին, կոմպոզիտորներին եւ նաեւ երաժշտագետներին, որոնք ավելի մոտիկից պետք է ծանոթանան Ալմաստ օպերայի եւ հատկապես գործիքավորման նրբություններին եւ միգուցե օգնեն ապագա դիրիժորներին, որոնք նվագավարելու են, ղեկավարելու են Ալմաստ օպերան։
Սա մի յուրօրինակ ընձա է, նվեր է, ընդառաջ կոմպոզիտորի 2021-ին նշվելիք 150-ամյա հոբելյանին եւ կարծում եմ, որ շատ լավ նվեր կլինի։ Աշխատության երաժշտական խմբագիրն է կոմպոզիտոր Վահագն Վարդանյանը, իսկ աշխատության գլխավոր խմբագիրն է ԵՊԿ կոնսերվատորիայի պրոֆեսոր երաժշտագետ Ալինա Փահլևանյանը։ Իհարկե հրատարակչական աշխատանքների մեջ նաև կարելի է հիշատակել բացի Գյորգի Բուդաղյանի Ալմաստ օպերայի գործիքավորումը գրքից ալբոմ պատկերագիրք, որը նախաձեռնել է Սպենդիարյանի տուն-թանգարանը եւ դա ՅՈՒՆԵՍԿՕ-ի հովանու ներքո կտպագրվի կոմպոզիտորի կյանքը եւ այս գրքում, այս ալբոմում, պատկերագրքում տեղ են գտնելու այն բոլոր արժեքները, լուսանկարներ, նոտաներ, ձեռագրեր, որոնք պահվում են ոչ միայն Սպենդիարյանի տուն-թանգարանի ֆոնդերում, այլ նաեւ այն բոլոր ֆոնդերում, որտեղ կոմպոզիտորից մնացել է գետ մի ցուցանմուշ, գետ մի ուրեմն նշխար։ Դա եւ Երևանում գրականության եւ արվեստի թանգարանի ֆոնդն է, եւ Ղրիմում Յալթայի պատմության թանգարանի ֆոնդը, եւ Կախովկայի պատմության թանգարանի ֆոնդը, եւ Սանկտ Պետերբուրգի ազգային գրադարան։ Մի խոսքով շատ ծավալուն լինելու է մի գիրք, որն իր մեջ ամբողջացնելու է, մեկտեղելու է կոմպոզիտորին վերաբերվող նյութերը։ Այս ծրագրի միջոցով երեխաները ծանոթանում են Ալմաստ օպերայի սյուժետային եւ երաժշտական հատվածներին։ Սա աշուղն է, աշուղի երգի միջոցով էլ հենց օպերայի գործողությունների կարևորագույն մասերն են ծավալվում եւ երեխաները այս ծրագրի միջոցով կարողանում են ծանոթանալ Սպենդիարյանի կարևորագույն մեր խնդիրը դա նա է, որ կարողանում են ծանոթանալ Սպենդիարյանի երաժշտության հետ եւ հետագայում միգուցե մենք կարողանանք այնքան տպավորել փոքրիկներին, որ ցանկանան գնալ օպերային թատրոն եւ նայել ամբողջ ներկայացումը։ Թանգարանում, ինչպես տեսնում եք, էքսպոզիցիան հնի եւ նորի համադրությունն է, այսինքն փորձել ենք դասականության սկզբունքը պահել, քանի որ հայ դասականի տուն-թանգարան է, դասական կոմպոզիտորի եւ համադրել ենք այսպես ասած հինը եւ նորը։ Նորը ինչով, որովհետեւ ունենք նոր արդի տեխնոլոգիաներ, որոնք ներկայացնում են մեր այցելուին ժամանակակից տեխնոլոգիաների միջոցով թանգարանը, թանգարանի գործունեությունը, հետաքրքիր կրթական, մշակութային խաղերի միջոցով, այսինքն փորձել ենք ժամանակակից տեխնոլոգիայի միջոցով էլ հետաքրքիր դարձնել այցելուի այցը թանգարան։ Մեր հաջորդ ծրագիրը Սպենդիարյանական վայրերով Ղրիմից Հայաստան ծրագիրն է, որը նախատեսված է արդեն ավելի բարձր տարիքի երեխաների համար եւ կարծում եմ, որ կարող է հետաքրքրել նաեւ ուսանողներին։ Քարտեզի վրա հպեկրանի օգնությամբ մասնակիցները պետք է ուղևորվեն Սպենդիարյանական այն վայրերով, որտեղ տեղի են ունեցել կոմպոզիտորի կյանքի կարևորագույն իրադարձությունները։ Արդեն մշակույթի նախարարության աջակցությամբ կատարվել է 150-ամյակի բրենդբուքի աշխատանքը եւ դա իրականացրել ենք Factory Production ընկերության հետ։ Մի գեղեցիկ հավաքածու է։ Այս բրենդբուքում ներառված են այն բոլոր հավաքածուն, որը պետք է օգտագործվի կոմպոզիտորի 150-ամյակի միջոցառումներում, այդ թվում եւ փողոցների ամբողջ պաստառները, միջոցառումներին հատուկ ուղղվածություն ունեցող միջոցառումների համար հատուկ նյութերը, այդ թվում նաև եւ երիտասարդությանը ուղղված մեսեջներ եւ այս բրենդբուքի ամբողջ նպատակն է լինելու, որ մենք կարողանանք 21-րդ դարի սերնդին մոտեցնենք եւ ճանաչել տանք հայ դասականին եւ կարողանանք նրանց լեզվով եւ նրանց մտածողությամբ մեր կոմպոզիտորին ուղղակի ներկայացնել եւ նրա արժեքը ներկայացնել։ Իսկ նրա արժեքը շատ մեծ է։ Մենք բոլորս գիտենք, որ այսօր պարտական ենք Սպենդիարյանի հայ դասական սիմֆոնիկ երաժշտության գոյության համար։ Մեր այցելությունը Ալեքսանդր Սպենդիարյանի տուն-թանգարանում էր։ Կհանդիպենք։
Վիվարոն սուրճի է սպորտի սիրահարներին հրավիրում է ճաշակելու բացառիկ կրկնակի էքսպրեսո։ Բոնուսի պատրաստման եղանակը 5000 դրամ կամ ավելի էքսպրես խաղադրույք։ Առնվազն 3 իրադարձություն, 1 ու 4 գործակից։ Կստանաք մաքուր շահումի մինչև 50% չափով էքսպրես բոնուս։ Վիվարո, խաղացեք հաճույքի համար։